Բազմաթիվ կուտակված հարցեր ունեն, հարցեր կան, ես 4-ն եմ առանձնացրել։ Դրանցից իհարկե մեկն ա վերաբերվում մեր բուն հանձնաժողովի աշխատանքներին, երկուսը ԱԳՆ-ին ա վերաբերվում։ Նախ, պարոն Միրզոյան, որպես նախկին ճեմարանական, ինձ հետաքրքիր ա ձեր կարծիքը այն արշավի նկատմամբ, որ սկսվել ա Հայաստանյաց Սուրբ Առաքելական եկեղեցու նկատմամբ։ Պարոն Միրզոյան, ես այսօր առավոտյան 2 ժամ լսում էի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում ձեր պատասխանները խաղաղության համաձայնագրի հետ կապված, եւ մի հարցի պատասխան այդպես էլ եւ այս ընթացքում նաեւ չկարողացա ստանալ, որ եթե այդքան լավն էր այդ համաձայնագիրը եւ չկար որևէ նախապայման, որը չի բավարարվել մեր կողմից, ինչու տեղի չունեցավ ոչ թե նախաստորագրում, այլ ստորագրում։ Պարոն Միրզոյան, իմ երրորդ հարցը վերաբերվում է այն սկանդալին, որի մեջ հայտնվել էր արտաքին գործերի նախարարությունը, մասնավորապես, ասեմ, մասնավորապես մի աշխատակցի հետ կապված, որը կասկածվում էր Ադրբեջանի օգտին լրտեսություն անելու, առանց խախտելու որևէ մեկի անմեղության կանխավարկածը։ Այդուհանդերձ ինձ հետաքրքիր է, թե ինչպես է աշխատում ի վերջո արտաքին գործերի նախարարությունը, աշխատողների համար ինչ-որ թրեյնինգներ անցկացվում են, չեն անցկացվում, ինչ աշխատանքներ եք դուք իրականացնում նման դեպքերից, նորից չխախտելով որևէ մեկի անմեղության կանխավարկածը, խուսափելու համար։ Եվ մի հարց էլի ԱԳՆ-ի հետ կապված, պարոն Միրզոյան, Բորիս Ավագյանը, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, սպանված են գտնում Սանկտ Պետերբուրգի մեր հյուպատոսարանում։ Սրա մասին որևէ հստակ մեկնաբանություն, բացատրություն, արձագանք ըստ էության չեղավ։ Եվ նաև մեր պատկան մարմինները, եթե չեմ սխալվում, 2 թե 3 օր հետո անդրադարձան տեղի ունեցածին։ Ինձ համար սա մի անհասկանալի իրավիճակ էր, որովհետև մարդը փաստորեն փախել էր դատարանից, փնտրելով ապաստարան Հայաստանի Հանրապետության հյուպատոսարանում։ Այդ շենքի պատերից ներս ինքը ապաստարան էր փորձում փնտրել եւ նաև պահանջ էր ձևակերպել, որ իրեն արտահանձնեն Հայաստանի Հանրապետություն։ Դա տեղի չունեցավ, փոխարենը մի քանի ժամ անց մարդուն մենք գտանք, մարդուն գտան սանհանգույցում։ Եվ մեր հանձնաժողովի մասով բուն։ Տեսեք, ԵԱՏՄ-ն դա միասնական մաքսային տարածք է։ Դա ապրանքների տեղաշարժի վերահսկման միասնական ռեժիմ է։ Հիմա երբ որ Ադրբեջանից բեռը գալու է Հայաստանի Հանրապետություն, պետք է մաքսային վերահսկողության ենթարկվի ըստ էության։ Բայց մյուս կողմից հայտարարվում է, որ վերահսկողություն ըստ էության չի իրականացվելու, անխոչընդոտ է լինելու, գոնե մենք հիմա այդպես ենք հասկանում, նաև հետևելով Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին։ Սա արդյոք չի հակասում ԵԱՏՄ-ի հիմնական պայմանագրին, առհասարակ TRIPP ԵԱՏՄ, այստեղ կա հակասություն, թե չկա հակասություն։ Այս մասով մեր ԵԱՏՄ գործընկերների հետ զրույցներ, խոսակցություններ եղել են, չեն եղել, եւ առհասարակ կարող եք ասել TRIPP-ի մասով երբ ա լինելու բացվածքը, որտեղից ա սկսվելու, որտեղ ա ավարտվելու, կահավորումը ոնց ա լինելու, առհասարակ ինքը իրենից ինչ է ներկայացնելու, ինչ ռեժիմ է ներկայացնելու, այսքանը։ Համեցեք, պարոն Մերոյան։ Դե տիկին Խամոյան, կարող եմ միայն ինչ անել, աչքալուսանք ինչ են անում, ընդունել, ողջունել, շնորհակալ եմ, բայց նաև իհարկե կարևոր է տեղեկացնել հանրությանը, որ որևէ կերպ մեր հանձնաժողովի շրջանակներում չհանդիպելը չի խոչընդոտել, որպեսզի մենք կարողանանք ավելի հաճախ հանդիպել եւ քննարկել ձեզ հուզող բոլոր հարցերը, այդ թվում եւ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի շրջանակներում։ Անդրադառնամ ձեր բարձրացրած 5, եթե ճիշտ հասցրեցի հաշվել, հարցերին։ Ձեր առաջին հարցը հնչում էր հետեւյալ կերպ. որպես նախկին ճեմարանական ինչպես եմ գնահատում եկեղեցու դեմ արշավը։ Տիկին Խամոյան, ես չհասկացա, այս պատմության մեջ ով էր նախկին ճեմարանականը։ Ես նախկին ճեմարանական չեմ, դուք էլ խիստ կասկածներ, որ նախկին ճեմարանական լինեք հայտնի հանգամանքների բերումով, հետեւաբար ձեր հարցի պնդման այս հատվածը չի համապատասխանում իրականությանը։ Երկրորդը, դե հայտնի չի, որ ճեմարանական միայն արական սեռի ներկայացուցիչներ են լինում։ Չէ, հայտնի հանգամանք է դա։ Ես ճեմարանական չեմ, ձեր Պարոն Միրզոյան ասում է չի եղել ճեմարանական։ Հնացած են ձեր տեղեկությունները։ Հնացած չեն, ճիշտ չեն։ KGB-ի տեղեկությունները։ Շարունակելով, ցավոք սրտի տիկին Խամոյան, ձեր հարցապնդման ոչ միայն այս հատվածն էր սխալ, այլև երկրորդ հատվածը եւս հայ առաքելական եկեղեցու դեմ պետության արշավ ուղղակի չկա, հետեւաբար ես դա չեմ կարող մեկնաբանել։ Եթե դուք նկատի ունեք հայտնի մեղադրական բանով, մեղադրանքներով կամ կասկածով, նույնիսկ ճիշտ իրավական ձևակերպումները շատ լավ չգիտեմ, հոգևորականների, մի քանի հոգևորականների ձերբակալությունը, կալանքը, չէ, կալանք ա կիրառված, ապա այստեղ կարող եմ ասել, որ որևէ մեկը Հայաստանի Հանրապետությունում օրենքից վեր չի, ի վերջո այդքան ասում ենք օրենքի առջև բոլորը հավասար են, հավասար են, բայց ինքներս չհավատանք դրան, միշտ ամեն անգամ, երբ որ մեկ էլ կասեն, եթե ինչ որ, գիտեք, երբեմն ամենազավեշտ տարիներն ա, մեղսագրվող արարքի, մեղքի խոստովանությամբ նույնիսկ այդ մեղադրվող անձի կողմից, մեղադրվող անձի կողմի կողմից, նույնիսկ խոստովանության պարագայում կասեն, եթե լինում է ձերբակալություն, կալանք, վճիռ որևէ, կասեն, ինչպես կարելի է, այսինքն, չգիտեմ, հայտնի դիրիժորին, հայտնի նկարչին բան անել։ Մեր լուսամշակութային շատ լավ, ողջ հարգանքով հանդերձ, եթե այդ արարքը կատարվել է, նա էլ ընդունում է եւ օրենսգիրքն է նախատեսում է այդպիսի սանկցիա, զուտ այն բանի բերումով, որ այդ մարդը նկարիչ է կամ անվանի, չգիտեմ, բանաստեղծ է, ուրեմն ինքը կարա չափազանցնում եմ, խտացնում եմ գույները, որպեսզի հանկարծ չասոցիացնեք կոնկրետ մարդկանց հետ, ուրեմն լավ նկարիչը կարա գողություն անի, կարա մարդ սպանի, օրենքի առջև բոլորը հավասար են։ Այդ թվում եւ սխալ բան եմ ասում, պարոն Նազարյան։ Հա, հետեւաբար կլինի դա ինձ ինչքանով հասցրել եմ հետևեմ, շատ մանրամասն չգիտեմ։ Օրինակ հեղաշրջման կոչի բանը, քաղաքական հարկադրանքը, բանի, քաղաքական ակցիաներին մասնակցելու, այդ մասին էլ կարծես թե ինչ որ բան եղավ հանրային անդրադարձ, գերակա մեղմ ձևակերպումներ ասում, որոշակի կազմակերպությունում, տվյալ դեպքում հայ առաքելական եկեղեցում ավելի գերակա հիերարխիայի մեջ գերակա դիրք ունեցողի կողմից հարկադրանք ավելի ցածր աստիճանի վրա կանգնած սպասավորներին ընտանիքի անդամների հետ մասնակցել քաղաքական ակցիաների եւ այլն։ Որքան գիտեմ, իմ իրավաբանական շատ մակերեսային գիտելիքները, եթե ինձ թույլ են տալիս, եթե ճիշտ են, դրանք ինձ թույլ են տալիս ասել, որ սրանք հարցեր են, որոնց հետ պետությունը պետք է գործ ունենա, չի կարող անտեսի։ Հետևաբար վերագրել այս հարցերը եկեղեցու դեմ արշավ դարձնել, անվանել, մի քիչ շատ մեծ բան է, ինչ անունը, ուռճացում է եւ չափազանցություն, որը մեկ է հերթական ներողություն, եթե անկեղծ ենք խոսում, ձեր քաղաքական ուժի կողմից փչած զանազան տարբեր փուչիկների պես առաջիկա մի օր կպայթի։ Հետևաբար առաջին հարց, ես ամբողջ ուզեմ ասել, որ ես ձեր առաջին հարցին չեմ կարող պատասխանել, որովհետև ձեր առաջին հարցը ճիշտ չի ձևակերպված, մեջը պարունակող տեղեկությունները սխալ են։ Ինչու նախաստորագրում, ոչ թե ստորագրում։ Եվ եթե այդքան լավն էր, ինչու չենք ստորագրում։ Գիտեք, հանրահայտ բան է, այսինքն, նախ մեր նպատակը ի վերջո ստորագրմամբ կլինի, նախաստորագրմամբ կլինի, վերջում վավերացմամբ կլինի, խաղաղության հաստատումն է։ Հիմա տեղի ունեցել մի միջոցառում, որի շրջանակներում ձեռք բերված պայմանավորվածությունների, այդ թվում ստորագրված հռչակագրի, ինչպես նաև ձեր հիշատակած պայմանագրի նախաստորագրմամբ հաստատվել է խաղաղություն։ Եվ ոչ միայն ստորագրություններով, այդ նույն հանձնառությունը հաստատում արվել է անմիջապես այդ ստորագրման արարողակարգի արարողությունից հետո, մամուլի ներկայացուցիչների հետ շփման ընթացքում եւ մինչ այսօր տարբեր առիթներով արվում է բոլոր կողմերը, որոնք մասնակցել են այդ միջոցառմանը, վերահաստատում են իրենց վերահաստատում են, որ խաղաղություն է հաստատված եւ վերահաստատում են իրենց հանձնառությունը շարունակաբար պահել եւ զարգացնել այդ խաղաղությունը։ Հետևաբար, եթե ձեր ակնարկը այն է կամ կողմնակի հետևանքը ձեր ենթադրած ձեր ասացի այն է, որ քանի որ նախաստորագրում էր, հետևաբար դա ավելի պակաս արժեք ունի, ավելի պակաս կարևոր իրադարձություն է, ավելի պակաս իրադարձություն է, որի վրա կարելի է վստահորեն հենվել եւ առաջ գնալ, ապա դա մի քիչ այդպես չի։ Միևնույն ժամանակ չեմ ուզում հերքել, ժխտել եւ չեմ էլ կարող, որ կա նաեւ այլ նրբերանգ եւս, որի մասին բոլորը քաջատեղյակ են։ Ստորագրման համար Ադրբեջանը առաջ է քաշում մի պայման, որը մեզ համար այդ մատուցմամբ որպես Հայաստան-Ադրբեջան խաղաղության հետագա ինստիտուցիոնալացման, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման կամ բարիդրացիական հարաբերություններ հաստատելու պայման եւ օրակարգի մաս քննարկվելիք, պայմանավորվելիք չի հանդիսանում, այն է Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխության հարցը։ Մենք, գիտեք, նորություն չի, չենք ընդունում սա եւ մենք մեր պատկերացումներ ունենք, չեմ ուզում նորից թվարկեմ։ Ինչևէ, կարծում եմ ամեն ինչ այստեղ ասված է եւ էլի փաստը, որ նախաստորագրում ա տեղի ունեցել, ոչ թե ստորագրում, ամենևին չի նսեմացնում կարևորությունը տեղի ունեցածի, որովհետև մեծ հաշվով նպատակը, որին ձգտում ենք, որը դրված էր հաստատել խաղաղություն, իրականացված է։ Եվ գիտեք, նույնիսկ մեկնաբաններ կան, որոնք ասում են, որ հաշվի առնելով այդ, որ հաստատված է, հաշվի առնելով նաև նախագահ Թրամփի անմիջական մասնակցություն եւ հետաքրքրություն, հաշվի առնելով, որ ամբողջ աշխարհը ողջունեց խաղաղության հաստատումը այդ փաստով, հիմք է տալիս որոշ մեկնաբանների ասել, որ հետագա ստորագրումը նույնիսկ կարող է տենց տեխնիկական գործընթաց թվա, հիմնական իրադարձությունը հենց այդ նախաստորագրումն էր եւ հռչակագրի ստորագրումն էր, որը տեղի ունեցավ։ Երրորդ հարցը լրտեսության հետ կապված, գիտեք, նաև ազգային ժողովում աշխատակիցներ եւ դուք պատգամավորներդ ստորագրում եք բան, չէ, գաղտնիության պահպանման մասին, իրավունք եք ստանում որոշակի աստիճանի գաղտնության փաստաթղթերի հետ առնչվելու, կարդալու եւ այլ, եւ ստանձնում եք որոշակի պարտավորություններ։ Հիմա մոտավորապես նույն բանը տեղի է ունենում օրինակ դիվանագիտական ծառայության համակարգում, մարդուն բացատրում են իր նոր հնարավորությունները, իրավունքները եւ ըստ դրանցից բխող պարտավորությունները մարդը ստանձնում է, մարդը ստորագրում է, աշխատանքային պայմաններ առավելագույնս, չեմ ուզում շատ էլ բան մանրամասներ ասել, ընդհանուր մինչև տեխնիկական, ընդհանուր մինչև սենյակային պայմանների մասին է, հա, խոսքը կազմակերպված են այնպես, որ առավելագույնս տեղեկատվության պահպանումը, գաղտնի տեղեկատվության պահպանումը, եւ չնայած անկեղծ ասած ոչ միայն գաղտնի, նույնիսկ ասենք ԱԳՆ-ում շատ մեծ լրջությամբ են վերաբերվում տեղեկատվությանը, ահա հատկապես գաղտնի տեղեկատվության պահպանումը առավելագույնս ապահովված լինի։ Անշուշտ, սրանից անդին հիմա չարամիտ մտադրության դեպքում միշտ էլ ինչ որ մի բան, ինչքան բոլոր միջոցներն է ձեռք առնես, հիմա սպանությունները արգելված են, չէ, եւ զանգալիորեն դատապարտել են գողությունները, բայց տեղի ունենում են ցավոք սրտի, եւ ոչ ոք երաշխավորված չի։ Սա իհարկե մեր համար նաև, իհարկե չխախտելով անմեղության կանխակացը, նաև մեր համար որոշակի առիթ եղավ եւս մեկ անգամ, այսինքն այդ համակարգերը վերանայելու, հավելյալ ապահովության միջոցներ ձեռք առնելու։ Սանկտ Պետերբուրգի այդ ողբերգական իրադարձության հետ կապված երկքաղաքացիություն ունեցող անձը մտել է Ուրեմն այո, ՀՀ քաղաքացիություն ունեցող անձը մտել է մեր գլխավոր հյուպատոսություն եւ խնդրել ապաստան։ Նա հնարավորություն ունեցել մնալ հյուպատոսությունում, այսինքն գիշերել այնտեղ եւ առավոտյան, երբ որ գնացել է սանհանգույց, այսքանը ինչքան որ ինձ հայտնի է, չլինելով իրավապահ համակարգի բան, հա, ներկայացուցիչ եւ չիմանալով հետագա ուրեմն նախաքննական մանրամասները, առավոտյան ցանկություն է հայտնել գնալու սանհանգույց, եւ երբ որ տարօրինակ է թվացել նրա այնտեղից դուրս չգալը, արդեն դե դուր ծեծել, հարցնել եւ այլն, արձագանքի բացակայություն, որից հետո կանչել արտակարգ իրավիճակներից եւ արդեն պարզվել, որ մարդը առերևույթ, ուրեմն ինքնասպանության նմանվող գործողության հետևանքով զրկված է կյանքից, մեր մարմինը հայտնաբերել են, որից հետո արդեն, ինչպես եւ հարկն է, ներգրավվել են ՌԴ իրավապահները, քանի որ, ասենք, ուղղակի անմիտ է սպասել մինչեւ այստեղից կգնային մեր իրավապահները, որից հետո արդեն մեր իրավապահները, որքանով տեղեկացված եմ, արդեն համատեղ ՌԴ իրավասու մարմինների հետ պետք է բոլոր պատշաճ գործողությունները իրականացնեն։ Մնացած հարցերին իսկապես այլ որևէ դետալի իրոք չեմ տիրապետում եւ ինձ իրավունք է չեմ վերապահել փորձել իմանալ, կան իրավասու մարմիններ, որոնք զբաղվում են դրանով, այսինքն մենք այնքանով ենք ներգրաված, որ դիվանագիտական ներկայացուցչությունում է տեղի ունեցել այդ ամենը, երևի իմաստ ունի իրենց հարցնել։ Անխոչնդոտ վերահսկողություն, անխոչնդոտի մասին մենք բազմիցս առիթ ունեցանք խոսելու, հիմա ասում եք նորից երևի անհրաժեշտություն կա անդրադառնալ։ Այդ անխոչնդոտի մասին մենք միասին բազմաթիվ ուրեմն միջազգային պայմանագրեր ունենք ստորագրած, այդ անխոչնդոտը որևէ կերպ չի սահմանափակում մեր ինքնիշխանությունը կամ իրավազորությունը այդ ենթակառուցվածքների նկատմամբ։ Թերևս շատ բան այստեղ չկա ասելու, բայց այն մյուս կտորով եմ ուզում անդրադառնալ ձեր ասածին, ԵԱՏՄ TRIP եւ ինչա TRIP ընդհանրապես ինչա արվում հիմա։ Հիմա նայեք, մեծ համատեքստ է, էլի շատ կարևոր է սկսել ստեղից։ Ապա շրջափակվում են բոլոր ենթակառուցվածքները։ Պարզ է արդեն, բոլոր միանգամից կարող է ֆիզիկապես տեղի չունենա կամ բոլոր աշխարհագրական հատվածներում, բայց ընդհանրապես ապա շրջափակվում են ենթակառուցվածքները Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Ապա շրջափակումը տեղի է ունենում հայտնի սկզբունքների շրջանակներում՝ տարածքային ամբողջականություն, սահմանների անձեռնմխելիություն, ինքնիշխանություն ենթակառուցվածքների նկատմամբ եւ մնացած բոլոր ատրիբուտները եւ իրավազորությունը երկրների այդ ենթակառուցվածքների նկատմամբ, իհարկե նաեւ փոխադարձությունը։ Հիմա այդ իրավազորությունը շատ բան է ասում, էլի, այդ մի բառ է այդտեղ գրված, բայց իրանից կարելի է բխեցնել բազմաթիվ հանգամանքներ, բայց այս պայն համաձայնեցված է այնքանը, ինչքանը որ գրված է, ինչքան որ հայտնի է ձեզ։ Մնացածի շուրջ մենք դեռ պետք է այն կտորը, որ անցնելու է Հայաստանի հարավով եւ ի թիվս այլ գործառույթների, օրինակ, կապելու է Հայաստանը այլ երկրների հետ, օրինակ, կապելու է այլ երկրները այլ երկրների հետ այդ մեր տարածքով, եւ իհարկե կապելու է այդ նույն կտորով Ադրբեջանը Նախիջևանի հետ, այ այդ կտորի մասով իրականացվելու է TRIP նախագիծ, TRIP ուղին է կյանքի կոչվելու։ Ինչ է լինելու TRIP-ը։ TRIP-ը, ասեցի, համաձայնեցված է այն, ինչ որ հայտնի է ձեզ։ Հիմա մնացածի համար պետք է տեղի ունենան եւ տեղի են ունենում ՀՀ ԱՄՆ բանակցություններ։ Ենթադրաբար ստեղծվելու է հայ-ամերիկյան որևէ ընկերություն, որը ունենալու է իրավունք իրականացնել կառուցապատում այդ հողակտորի վրա եւ հետո իրականացնել շահագործումը։ Այսքանը թերևս ուրիշ, այսինքն մնա տեխնիկական լուծումները իհարկե պետք է դեռ քննարկվեն, հստակեցվեն, բայց ինչպիսի լինեն այդ տեխնիկական լուծումները արդյունքում, դրանք լինելու են նշածս արդեն սկզբունքների շրջանակներում, արտառոց որևէ բան ոչ պետք է սպասել, ոչ պետք է գուժել, ոչ պետք է, չգիտեմ, այլ որևէ իհարկե, այո, Հայաստանը ԵԱՏՄ, այստեղ ճիշտ է դե դիտարկումը, Հայաստանը ԵԱՏՄ տարածք է, ճիշտ է։ Ադրբեջանը ոչ։ Նույն կերպ Վրաստանը ոչ։ Հետո հետևաբար, եթե որևէ բեռ, եթե որևէ շարժակազմ, չգիտեմ, վագոն, հա, հատում է Հայաստանի սահմանը Ադրբեջանից, Վրաստանից, Իրանից, ասենք օրինակ, դա հատում է ոչ միայն Հայաստանի սահմանը եւ մտնում է Հայաստանի տարածք, այլև ԵԱՏՄ սահմանը եւ մտնում է ԵԱՏՄ տարածք, ճիշտ է։ Հետևաբար բոլոր այն պարտավորությունները, որը Հայաստանի Հանրապետությունը ունի ԵԱՏՄ անդամ լինելով, այսինքն այդ բոլոր կարգավորումները, որը նման դեպքերի համար նախատեսված են, այդ կարգավորումները կիրառելի են։ Դրանց շրջանակներում դրանցից անդին ինչ է հնարավոր անել անցումը հեշտացնելու, արագացնելու, ապա պակաս ֆիզիկական կոնտակտի, չգիտեմ, բեռները սկաներով բան անելու, ստուգելու կամ չեմ իմանում, ուղևորների դեպքում կլինի կամ մեքենավարների դեպքում բիոմետրիկայով անձի հաստատում եւ այլն, ինչ հնարավոր անել դրանց շրջանակներն ու պարզեցումների համար, իհարկե մենք պատրաստ ենք քննարկել եւ անել, որտեղ մենք էլ ենք այդ արագության եւ բանի մեջ